Երեք պաշտոնապես հայտնի դարձա, որ Հայաստանի Հանրապետության արդարադատության նախարար Կարեն Անդրասյանը և Երանուհի Թումանյանցը Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության կողմից առաջադրվել են որպես բարձրագույն դատական խորհրդի անդամի թեկնածուներ։ Իսկ ով է լինելու Հայաստանի Հանրապետության արդարադատության նախարարը։ Համրուն լրատվականին հասած տեղեկությունների համաձայն քաղաքական իշխանությունները քննարկում են արդարադատության նախարարի տեղակալ Գրիգոր Մինասյանի հարցը։ Ասել է, թե նրան են տեսնում որպես նախարար։ Դիմեցինք անձամ Գրիգոր Մինասյանին, սակայն մեր հարցին պատասխանեցին Հայաստանի Հանրապետության արդարադատության նախարարության լրատվական բաժնից, տեղեկացնելով, որ Գրիգոր Մինասյանը լինելու է Հայաստանի Հանրապետության արդարադատության նախարարի ժամանակավոր պաշտոնակատար, որից հետո քաղաքական իշխանությունը կորոշի, թե ով կլինի նախարար, ինչի մասին էլ պաշտոնապես կտեղեկացնենք լրատվամիջոցներին։